Այսօր կկարդան Գաղատացից 3-րդ գլուխ 1-ից 6 համարները։ Առաջի համարի վրա եմ ուզում կենտրոնանամ։ Նախ շատ հետաքրքիր է, որ Պողոս Առաքյալը այն եկեղեցուն, որին ինքն էր ծնունդ տվել, հայրաբար սկսում է հանդիմանել, որովհետև նրանք, ովքեր չգիտեն, Գաղատիան ոչ թե մի քաղաք էր, Գաղատիան հռոմեական կայսրության ենթակայության տակ գտնվող մի տարածաշրջան էր, որտեղ Գործ Կառաքելոց 16-րդ գլխի մեջ նկարագրվում է, որ Պողոսը գնաց այդտեղ, հեթանոսական կուրքեր կային, շատ ուրիշ աստվածներ կային, ուրիշ ընկալումներ կային, բայց նաև հրեա համայնք կար, և սկզբից չընդունեցին, բայց երբ որ Պողոսի միջոցով հրաշք եղավ, նրանք այնքան էին տարվել, որ եկան ասեցին, սրանք աստվածներ են, ուզեցին երկրպագեն, հետո ասեցին, չէ, մենք էլ ձեր նման մարդիկ ենք։ Եվ հետո բախում սկսվեց։ Եվ շատ տառապանքով, շատ մեծ գնով Պողոս Առաքյալը հիմնում է այդ փոքրիկ եկեղեցիները Գաղատիայի շրջանում, որոնք Քրիստոսի պատգամն ընդունում են։ Հետո ինքը գնում է շարունակելու գործը, երբ որ ինքը գնում է, ներս են գալիս ուրիշ քարոզիչներ, որոնք դեռևս շարունակում էին ասել, որ մենք էլ ենք Քրիստոսին հավատում, Մեսիային։ Բայց իրականում այս են ասում, որ փրկության համար մենակ Հիսուսը հերիք չի։ Լավ է, որ Հիսուսը Մեսիան Աստծո որդին եկավ, բայց ես պետք է շարունակել ավանդությունները պահել։ Մովսիսական օրենքը, հրեական օրենքը, հիշեք, որ դուք Աբրահամի սերունդ եք։ Եվ Պողոսը դրանից դրթված օգտագործում է այս լեզուն և ասում է, ով անմիտ գաղատացիներ։ Անմիտ բառն է օգտագործում, անգլերենում գուցե foolish, ուրիշ բառեր, որը տարբեր իմաստներ ունի։ Ուզում է ասել, դուք հիմարացաք։ Եվ անմիտ բառը, մենք խոսակցության մեջ ունենք, չէ, ասում ենք անմտություն մի արա, նշանակում է դու ունես ուղեղ, ունես խելք, ունես հասկացողություն, գործի դիր դա, եթե չէ, եթե կրկնակի չմտածես, եթե քայլերդ ավելի լավ չմտածես, արածդ անմտություն է, այսինքն դու կարող ես ավելի լավ դատել, կռահել, բայց չես ուզում ուղեղդ, գիտելիքդ գործի դնել ու անմտությամբ ես վարվում։ Եվ եկեղեցուն, որ իր զավակներն ու դուստրերն էին, ասում է անմիտ գաղատացիներ, կարծես հիշեցնելով, որ ձեր գիտելիքը, ձեր ինձնից լսածը գործի դրեք ու հիմարաբար մեկ վարվի։ Ամեն անգամ, սիրելիներ, երբ որ մենք դադարում ենք ավետարանի արահետով քայլել, մենք հիմարանում ենք։ Մեկ այլտեղ ասում է, ասեցին իմաստուն ենք ու հիմարացան։ Ինչու՞ էր այդ հիմարությունը, որովհետև ասեցին, մենք գիտենք, որն է ճիշտ, բայց ապրեցին սխալ։ Ու Առաքյալ այդ նույն կոնտեքստի մեջ օգտագործում է այդ անմիտ բառը, որ նշանակում է դուք եթե ուզեք, եթե լավ մտածեք, եթե վերհիշեք իմ ասածները, կգաք ճշմարտության մեջ։ Եվ երկրորդ բառն ասում է, ով ձեզ կախարդեց կամ ով ձեզ հրապուրեց։ Շատ հետաքրքիր է, որ մի մարդ չէր եկել Պողոսից հետո։ Պողոսից հետո եկել էին գուցե տասնյակ քարոզիչներ և ուսուցիչներ, որոնք Պողոսին էին վարկաբեկե և իր պատգամն էին վարկաբեկե, բայց երբ որ Պողոսը խոսում է այդ երևույթի մասին, խոսում է եզակի դեմքով, չի ասում, ովքեր էին դրանք, որ եկան ձեզ խապեցին, ասում է, ով կախարդեց ձեզ, ով ձեզ խապեց, որովհետև Հակոբոսի մեջ նաև կա, որ ասում է, եթե մեկը հպարտությամբ խոսի, անգամ եթե Աստծո խոսքն է քարոզում և իր խոսածածը չի շինում Աստծո եկեղեցին, այդ ուսմունքը դիվային է։ Այսինքն սատանայից եկող քրիստոնեական ճակերտների մեջ շատ ուսուցումներ կան, որ տարբեր կեղծ քարոզիչներ կարող են վերցնել։ Եվ ինչու էին Գաղատիայի ժողովուրդը շփոթվում, որովհետև այս մարդիկ էլ էին խոսում հավիտենական կյանք, Հիսուս, Աստվածաշունչ, ավետարան, եւ Գաղատացիները, որ խորությամբ չէին հիշում Պողոսի ասածներ, շփոթվում են, ասում են, դե սրանք էլ են Հիսուսից են ոնց որ խոսում, ասում ասին են խոսում, Մովսեսից են խոսում, լավ է, գանք, եւ Պողոսն ասում է, դուք կախարդվեցիք, եւ այս կախարդվել բառը, հրապուրվել բառը նաև աչքով տալու իմաստը ունի։ Ասում են, այսինչ չար աչք կպավ սրան։ Եվ այս ժամանակահատվածում, որ գրվել է Գաղատիայի նամակը, ասում է, որ շատ հայտնի բան կար, ասում էին չար աչք կպավ։ Եվ ինչ էր դա նշանակում, կախարդները կամ մարդիկ, ովքեր իբր թե զորություն ունեին մարդկանց վրա նզով կբերել, հատուկ կամ թալիսմանի պես աչքեր ունեին, և երբ որ այդ աչքը դնում էին միտեղ կամ կախում էին, ֆիլոսոֆին, հասկացողությունը կամ մոլորությունը սա էր, ասում էին, մարդիկ, ովքեր կգան ու ուշադիր կնային այդ աչքին, այդ անեծքը, կախարդանքը կկպնի իրանց։
Եվ Պողոսը ասում է, կարծես նույն իրենց ծանոթ լեզվով ասում է, դուք այդ ինչին նայեցիք, որ կախարդվեցիք։ Կամ այլ բարերով ասած ասում է, դուք ձեր աչքերը հեռացրեցիք այն պատգամից, որ ես եմ քարոզում, դրա համար այդ կախարդանքը, նզովքը, խապկանքը եկավ ու դուք չհասկացաք, որ դուք մոլորվեցիք ճշմարտությունից ու գնացիք, եւ ասում է, ով ձեզ հրապուրեց, ով ձեզ խապեց, ու հետաքրքիր է, որ չի օգտագործում ովքեր բառը, բայց մենք գիտենք, որ տարբեր մարդիկ եկել էին, եւ սա ցույց է տալիս, որ բոլոր մոլորությունների, բոլոր սխալ վարդապետությունների հետևում իրականում այն հին բանսարկուն է, ստախոսը, սատանան, որ կարողացավ Եվային ու Ադամին էլ խապել ու ասել, ճիշտ Աստված ինչ որ բաներ ձեզ ասել է, բայց Աստված ինիկատի է ունեցել սա։ Եվ այդ նույն օցի, գիտեք, օցի տակտիկաներից մեկը որն է, օցը դուրս է գալիս ու շադիր նայում է մարդուն, եւ այդ վախի մթնոլորտի մեջ աչք-աչք այդ connection-ի ընթացքում ասում են, որ ով օցը կարողանում է մարդուն կարծես կախարդել, պահել, հետո խայթել ամենաչսպասված պահին։ Եվ մարդու ստեղծագործության սկզբին պարտեզում մենք տեսնում ենք այդ կերպարը, եւ այստեղ առաքյալն ասում է, այդ ով է, որ ձեզ կախարդեց, հիշեցնելով, որ այդ ձեր բոլոր տարբեր մարդիկ, որ եկել են ինձնից հետո իրենց առաքյալ են անվանել, սկիզբ են առնում, նրանց վարդապետությունը դիվային է եւ սատանայից է։ Եվ դուք խայթվել եք, որովհետեւ մոռացել եք կարևոր մի բան, ու ասում է, մոռացաք, թե ինչպես էի ես, անգլերեն այդ portrait բառը կա, ինչպես էի ձեզ համար նկարագրել Հիսուս Քրիստոսի խաչը։ Դուք մոռացաք Հիսուս Քրիստոսի կատարած գործը խաչի վրա, դրա համար նայեցիք ուրիշ տեղ, նայեցիք ու այդ ժամանակ կախարդվեցիք ու մոլորվեցիք ու մտածեցիք, որ ուրիշ փրկության ճանապարհ կա, կամ ավետարանի պատգամը ուրիշ է։ Մոռացաք հաղորդությունը, ամենահրաշալի մեզ ավանդված ծառայություններից մեկն է, որ Տերն ասել է, չմոռանաք, ամեն անգամ կհիշեք, ինչը այդ նույն բանը։ Եվ Պողոսը կարծես ասում է, երբ որ ես եկա Գաղատիա, ես վառ գույներով, մեծ պլակատների վրա ամենտեղ ձեզ համար նկարեցի Հիսուսին, որ հասկանաք նրանով կանք, նրանով շարժվում ենք, նրանով ենք փրկվում, ու ով ձեզ կախարդեց, որ ձեր հայացքը Հիսուսից հեռացնեք հրեական ավանդույթների, բարի գործերի, ու մտածեք, որ դրանով կարող եք առաջ գնալ։ Արդյոք մեր օրերում չկա այսպիսի բան, արդյոք մեր օրերում մենք հեշտությամբ չենք մոռանում Քրիստոսի կատարածը։ Եվ երբ որ Պողոսն ասում է, դուք մոռացաք ձեր աչքի առաջ ես ինչ էի նկարել Քրիստոսին խաչի վրա։ Գիտեք, այն օրերին, երբ որ Քրիստոսին իսկապես խաչում էին Գողգոթայում, միայն 12 աշակերտները կամ 72-ը չէին, որ ականատեսնեին, հարյուրավոր մարդիկ տեսան Հիսուսին խաչի վրա, եւ նրանցից շատերը ինչ արեցին, հայհոյեցին, անիծեցին, թքեցին, ծաղրեցին, ասեցին, բայց եթե դու ես Աստծո որդին, քեզ փրկի։ Մեր օրերում էլ շատերը հավատում են խաչին, հավատում են Հիսուսին, ասում են, դե մենք էլ հավատացյալ ենք, ինչու՞ չի փոխվում կյանքերը։ Որովհետև ինչ որ առաքյալ ուզում ասել, ես նկարագրեցի Հիսուսին խաչի վրա, եւ դուք հավատացիք, մեկ մոռանա դրան, որովհետև մենք կարող ենք հավատալ, որ խաչի կատարվածը իրականություն է, բայց Պողոսը տանում է ավելին, ասում է, դուք մեկ մոռացի, դա ձեզ համար է եղել։ Այն, ինչ կատարվեց խաչի վրա, քո համար ու քո պատճառով կատարվեց, որովհետև դու էիր արժանի, քո մեղքերն էին արժանի խաչի վրա լինելու։ Եվ ավետարանի մեծ պատգամը սա է, որ մենք ոչ բարի գործերով, ոչ ավանդություններով, ոչ մեր Աստու խոսքին հնազանդվելով, ոչ մի ուրիշ ձև չենք ստանում Աստու արդարությունը, բացի հավատքով նայել Հիսուսին ու ասել, այն, ինչ նա արեց, իմ փոխարենն էր ինձ համար։ Որովհետև շատերն այսօր ասում են, օ Հիսուսին, հա շատ լավ մարդ է եղել, աշխարհը սիրեց, կյանքը բոլորի համար տվեց ու անցնում գնում են։ Բայց առաքյալն ասում է, չէ, մի կախարդվեք, մի անցեք մոտով, խորացեք ու հասկացեք, որ դա ձեր պատիժն էր նրա վրա։ Այդ խաչը քո պատմությունն է, որ Հիսուսը վերցրեց իր վրա, որպեսզի դու չդատապարտվես, այլ ներվես եւ քո մեղքերին թողություն լինի։ Ինչու մոռացաք խաչի վրա Հիսուսի մահը։
Սա մի բան է, որ մենք ամեն օր պիտի հիշենք, սիրելիներ. Սա մի բան է, որ մենք պիտի հիշենք, որ մեր փրկությունը ոչ թե մեր արած արժանիքներով է, գործերի արժանիքներով, այլ միմիայն Հիսուսի շնորհիվ. Եվ որ մենք սա հասկանում ենք, այլևս չկա մի բան, որ մենք չդնենք Հիսուսի ոտքերի տակ, մենք հասկանում ենք, որ մենք պարտական ենք մեր կյանքով նրան, մեր կյանքի բոլոր օրերը, մեր բոլոր հաջողությունները, մեր բոլոր պսակները, մեր բոլոր կարողությունները, մեր բոլոր տաղանդները նրան ենք տալիս, ով մեռավ, որ մենք ապրենք ոչ միայն այս երկրի վրա հաջողակ կյանք, այլ հավիտենական կյանք ունենանք։ Ամեն, հետո գնում է առաջ երկրորդ խոսքում, նորից փորում է, եւ գիտեք, հետաքրիր է, 5-6 հարց է տալիս Պողոս առաքյալը։ Հիշում եք քարոզաշարքը հարցեր Հիսուսից։ Անցյալ ամիս կարծեմ ենք դրա վրա ենք, ինչու համար էր Հիսուսը հարցեր տալիս, որովհետև հարցով դու գրավում ես մարդկանց ուշադրությունը նորից նայելու երևույթին, ավելի մոտիկից հասկանալու, եւ Պողոս առաքյալը այս 5 համարի մեջ 6 հատ հարց է տալիս. Ով անմիտ գաղատացիներ, ով ձեզ հրապուրեց? Միթե մոռացաք Քրիստոսի մահը խաչի վրա, որ ձեր համար էր? Հաջորդ հարցն ասում է, մի բան եմ ուզում հասկանամ, ուզում եմ հասկանամ, արդյոք հոգին, որ ստացաք, Մովսիսական օրենքը գործադրելու համար ստացաք, թե հավատացիք Հիսուսի կատարածին, վերստին ծնվեցիք ու Սուրբ Հոգու պարգևը ձրի ստացաք, որովհետև Գաղատիա եկեղեցու վրա Սուրբ Հոգու պարգևը հեղվել էր, նրանք մկրտվել էին Սուրբ Հոգով, եւ Պողոսն ասում է, լսեք, դուք Աստուծո ամենաթանկ պարգևն եք ստացել, դուք Սուրբ Հոգով մկրտված, լցված մարդիկ եք, բայց մի հատ հիշեք, ո՞նց եղավ, որ Սուրբ Հոգով մկրտվեցիք, արդյոք Մովսեսի օրենքները սկսեցիք կատարել, հենց որ հասակ 100-երորդ օրենքին Աստված ասեց, բրավո, հիմա կտամ Սուրբ Հոգին։ Չէ, որ դուք այն օրը, ու դա գուցե 5 րոպեվա մեջ էր եղել, 15 րոպեվա, 20 րոպեվա, այն պահին, երբ որ լսեցիք, հասկացաք, ես ինչ մեջ շնոր, դարձակ Աստծո զավակներ ու Աստված իր Սուրբ Հոգին տվեց, որ ամենամեծ պարգևն է, որ ձեզ հետ լինի, ձեզ մխիթարի, ձեզ առաջնորդի, ձեզ սովորեցնի, բայց դուք այս ամենը ունենալով մոռացաք արդյոք, որ Աստծո պարգևը ամենաթանկ, փրկությունը եւ Սուրբ Հոգու հեղումը ձեզ չի տրվել որպես վաստակ, դուք չեք վաստակել այն բարի գործեր անելով, լավ հավատացյալ լինելով, արդյոք մենք այսօր չենք շեղվում եւ չենք ուզում նմանվենք։ Նրանք, ովքեր Սուրբ Հոգով մկրտված են, շատերը մտածում են, եթե ես սկսեմ շաբաթ 2 օր ժողովի գնամ, 10-րդ ժամանակին տամ, ամեն առավոտ աղոտ քանեմ, Սուրբ Գիրքը հանգիր իմանամ, Աստված ինձ Սուրբ Հոգով կտա, կմկրտի, ոչ։ Հիշում եք այն փարիսեցին, որի մասին Հիսուսն ասում էր, մտավ տաճար, ասաց, «Փառքես Տեր, որ ես սրանց նման չեմ»։ Շաբաթը 2 օր ծոմ եմ պահում, 10-րդ եմ տալիս չամանի, սա եմ անում, նա եմ անում, նա եմ անում, գոված ինքն իր արածը, մտածեց, որ արժանի է, բայց ասում է, երբ որ դուրս եկավ, Աստված այն մյուսին, որ չէր էլ համարձակվում իր հայացքը վերև բարձրացնել, այլ ասում էր, ողորմիր ինձ անարժանիս, Աստված նրան ավելի արժանացրեց պատվի։ Եվ առաքյալն ասում է, հիշեք, ինչպես եք Սուրբ Հոգով մկրտվել։ Հիշեք, ինչպես եք փրկվել, չէ՞ որ դուք ոչինչ չեք արել դրա համար, դա Աստծո պարգևն է։ Բայց մարդկային էությանը հատուկ մի բան կա, որ Պողոս առաքյալը խփում է, մենք բոլորս սիրում ենք վաստակել ու դրանով պարծենալ։ Փորձված բան է այն, ինչ որ ձրի է, ավտոմատիկլի միանգամից մենք մտածում ենք, որ երևի այդքան լավը չի։ Որն է տարբերությունը, ասենք, սովորական մի հատ մետաղական ժամացույցի ու ասենք Rolex ժամացույցի։ Օ, Rolex-ը, իհարկե, բայց դա չէ, որ մարդկանց հորինած մի բրենդ է, որը ունի որոշակի որակներ, բայց մեծ հաշվով երկուսն էլ նույն գործն են անում։ Երբ որ շփոթված ես ժամանակի մեջ, նայում ես ու ինքդ քեզ ասում է, «Էսքան մնաց կամ էսքան անցավ քո սպասած ժամից»։ Բայց ինչու են մարդիկ ձգտում այդ բարձր գնի բաներին, որտեվ ինչի համար դու թանկ ես վճարում, ավելի մեծ պարծանքի, պարտիվի ու զգացողություն է քեզ տալի, որ դու լավ ես զգում։ Բայց իրականում երկուսի մոտ էլ նույն բանն է, երկուսն էլ հասկացան ժամը քանիսն է։ Բայց մենք սիրում ենք վաստակել մի բան, հետո դրանով պարծենալ։ Եթե մեր կոշիկները շատ թանկ արժեն, մենք ուրիշ ձև ենք քայլում, որ կտոցից, ձայնից, փայլից, դիրքից մարդիկ նկատեն, որովհետև գիտեք դա ինչ արժե, գիտեք դա քանի ժամվա աշխատավարձ է, գիտեք դա քանի օրվա, ու դա մեր էգոն, մեր եսը սկսում է սնել ու մենք կարևոր ենք զգում։ Ես հիշում եմ 90-ականներին, երբ որ երեխա էի, Հայաստանում ոչ խանութ կար, ոչ շոր կար, ոչ ուտելիք կար,
Papan այն ժամանակ աշխատում էր բարեգործական կազմակերպությունում եւ ամեն ամիս այդ կազմակերպությունը մի քանի միլիոն դոլարի օգնություն էր Հայաստան բերում եւ եկեղեցիները եւ մարդիկ, Պապան ու իր թիմը մնացած մարդիկ անգամ քաղաքապետարաններին այդ օգնությունը բաժանում են եւ բնականաբար մեր տան երբեք հագուստի պակաս չկար։ Եվ ես հիշում եմ, որ դպրոց գնալուց մենք ամենալավ շորերն ունեինք, Ամերիկայից շորեր էր Հայաստանում, ասում եմ, մաշված, մարդիկ ձեռքով 20 անգամ կարում էին, ամենալավ շորերը հագնում էին, բայց մի բան լավ չէր, գիտեք ինչը, չէի սիրում այդ հարցը, որ ասեն, այդ որտեղից, որովհետև հենց ասեին այդ որտեղից ու ասեի, որ դա օգնություն է, կամ լավ նվեր է, իմ հպարտությանը մնալու էլ տեղ չկար, այդ հպարտությունը փուչիկի պես նստում էր, բայց եթե կարողանայի ասեի, առել ենք, Եվրոպայից ենք առել, մի տեսակ շոյվելու էր իմ եսը, դա մեր մարդկային էությունն է, մենք սիրում ենք մի բան վաստակել, հետո պարծենալ, մի հովի հետ էի խոսում, մեծ եկեղեցու հովիվա, որ շատ տարբեր սեմինարներ ունեն, եւ ինձ համար միշտ անհասկանալի եղել, լավ ինչ կարիք կա այդ սեմինարը անել եւ գին դնել, որ օքեյ, marriage seminar, ովքեր ուզում են գան $45. Ասենք չեն եկեղեցի, արդեն մարդիկ տվել են ձրի գան։ Ինքը ասաց, գիտեք, տարիներ փորձել ենք մենք։ Ամեն անգամ, երբ որ մենք ամենալավ սփիքերին բերենք, ամենաթարմ սեմինարը դնենք, ամենալավ ռեսուրսը պատրաստենք, բայց գրենք free, 1000 հոգանոց եկեղեցուց կարող է մի 4 հոգի գան։ Բայց որ գրում ենք $120 discount $40, մի 200 հոգի գալիս են, որ փող են տալիս ու մտածում են, առել ենք, վաստակել ենք։ Ծանոթ բան է։ Ինչը որ ձրի է, մենք մտածում ենք երևի արժեք չունի։ Եվ սա էր խնդիրը, որ այս կեղծ քարոզիչները գալիս էին ու ասում էին, այո, Հիսուսը ամեն ինչ արել է ձեր փոխարեն, բայց մի քիչ էլ օրենքը պահեք, թլփատվեք, մովսիսական մի մոռացեք, որ հրեա եք ու լավ էլ է ժողովրդին ասում էին, մեզ էլ լավ ճանապարհեք, մեզ էլ վճարեք, իսկ Պողոսն ասում էր, դուք 1000 վարդապետ ունեք, հայրական սիրտ ունեցող չունեք, որ ես ճիշտ ասի, ես ձեզ ճիշտն եմ ասում, քանի որ ասում եմ, դուք փրկությունը չեք վաստակել, Հիսուսն է վաստակել ու ձրի տվել ձեզ, իմ ասածը գրավիչ չի ու դուք կախարդվում եք ու գնում եք նրանց հետևից, ովքեր ուզում են խաբել ձեզ։ Եվ հիշացնում է, որ այո, դուք նույն ձևով չեք վաստակել Սուրբ Հոգու մկրտությունը, դուք չեք վաստակել Աստծո սերը, գրված է, երբ որ դեռ մենք մեղքերի մեջ մեռած էինք, Հիսուսը իր սերը ցույց տվեց մեր հանդեպ, դեռ ոչինչ չէինք արել, նա սիրեց, եւ մենք երբեք չպետք է մոռանանք, եւ Պողոսն ասում է, զարմանում եմ, անմիտ գաղատացիներ, ո՞նց եք խափվում, ու հավատում է ուսուցիչներին, ովքեր ասում են, որ դուք պիտի վաստակեք դա։ Ու իրականում ավետարանը խեղում եք, որովհետև փրկությունը ուրիշ ձև չի լինում, Հիսուսը եկավ աշխարհ, միակ արդարը, մեր մեղավորներից փոխարեն մեղավոր դարձավ, իր արդարությունը փռեց մեր վրա։ Հետո երրորդ հարցն ասում է, այդքան անմիտ եք, նորից այդքան հիմար եք վարվում, այդքան անուղեղ ձևով եք վարվում, չեք մտածում խորը, միթե այդքան անմիտ եք, հոգով սկսեցիք։ Չէ որ երբ որ եկա ձեր մեջ, ես ինքս հրեության օրենք ամբողջությամբ գիտեի, բայց ասացի դա աղբ է, որովհետև այդ ամենի մեջ Աստված իր փրկության ծրագիրն էր ցույց տալի, որ Հիսուսը պիտի լիներ։ Եվ դուք ինձ ընդունեցիք ու ավետարանը հասկացաք ու հոգով սկսեցիք ու եկեղեցիներ ծնունդ առան ու մարդիկ սկսեցին փոխվել, բայց այժմ ուզում եք մարմնով ավարտել։ Այժմ ուզում եք earn անել, այժմ ուզում եք մի բան անել, որ ասել, դե ես շատ եմ աղոթում, դրանից է իմ կյանքը օրհնված։ Դե ես Աստծուց հատուկ կոչում ունեմ, Աստված ինձ հատուկ է ընտրել, դրա համար այս բաները լինում են։ Եվ դա կոտրում է առաքյալի սիրտը, որովհետև ամեն անգամ, երբ որ մենք ասում ենք, այս բան ինձ տրվեց, որովհետև ես արդարություն արեցի, մենք Քրիստոսի արածի գինը փոքրացնում ենք։ Որտեւ մարդու արդարությունը գրված է ասո առաջ կեղտոտ լաթի պես է։ Մեր ամբողջ արդարությունը ինչքան որ անենք, ասո սրբության չափանիշների դիրքից, երբ որ Աստված նայում է, այնքան կեղտ կա դրա մեջ, այնքան կեղծիկ կա։ Եվ այսօր եկեղեցիները մենք կարող ենք գալ ցույց տալ մեր առատաձեռնությունը, ցույց տալ մեր բարությունը, մեր սերը, խորքում մեր սրտի մեջ այնքան եսակենտրոնություն ու փառամոլություն կա, Աստված այդ ամեն չտենում, ասում է գարշելի է։ Ահա իմ որդին, որն ունի իմ ամբողջ բարեհաճությունը, դա Հիսուսն էր,
որ Աստծո ամբողջ էությամբ հավանածն էր։ Ու երբ որ մենք գալիս ենք Հիսուսի շնորհի ներքո, երբ որ հասկանում ենք, որ քո շնորհով են փրկված ու արդարությունը նրանից է գալիս, մենք Աստծո աչքերին այնքան հաճելի ենք, ինչքան Հիսուսն էր։ Մուսայա ավետարանի մեծ պարգևը, որ մեր նման կեղտոտ, անարժան, Աստծուց պակաս, չարիքով լի մարդիկ այն պահին, երբ որ նայում են Հիսուսի խաչին, ու սրտանց հավատում են, որ դա իմ համար է, որովհետև նա սիրեց ինձ, այդ խաչից եկող արդարությունը ծածկում է ինձ ու Աստված ինձ համարում է, ես չեմ, բայց որովհետև նա իմ փոխարեն գինը տվեն, այն ինձ համարում է արդար։ Եվ սա է ավետարանի բարի լուրը, որ ոչ թե մարդու քրտինքով ու մարդկային ջանքով, այլ Քրիստոսի անձնազոհ, մինչև վերջ խաչի վրա արունակամ լինելով ու կյանքը մեզ համար տալու շնորհիվ է, որ մենք արդարություն ենք ընդունել, և այսօր արդար ենք, որովհետև արդարը մեղավոր դարձավ, որ նրա մեղավոր լինելով մենք Աստծո արդարները լինենք։ Չորրորդ հարցը ասում է, արդյոք այդ բոլոր իրադարձությունները ձեր կյանքի մեջ իզուր եղան։ Ինչի մասին են խոսում, ինչ իրադարձություններ են եղել Գաղատիայի եկեղեցում։ Գործկարակելոց 16-րդ գլխի մեջ, 18-19 խոսքերի մեջ, ինչ էր եղել, երբ որ Պողոս առաքյալը խոսեց Գաղատիայում առաջի անգամ Քրիստոսի կատարածի մասին, մեծ բազմություն հրեաներ հասկացան, որ «Վաո, այսքան տարի մենք մտածել ենք, որ օրենքը պիտի պահենք, պիտի թլպատվենք, պիտի շաբաթը պահենք, սա անենք, նա անենք, նա անենք, բայց փաստորեն Հիսուսն այդ ամենն արել է մեզ համար և ձրի մեզ տալիս է, մենք հավատում ենք ու ընդունել էին, ու Սուրբ Հոգին եկել էր նրանց վրա», բայց անմիջապես այս խոսքի մեջ 14-րդ գլուխ Գործկարակելոց 18-19 համարներում ասում է, «Երուսաղեմի հրեա առաջնորդներից եկան, երբ որ լսեցին, որ Պողոսը ավետարան է քարոզում, որ փրկությունը շնորհ հով է, քարերով սկսեցին Պողոսին խփել, և խփեցին նրան, ու նա ուշագնաց ընկավ ու կարծեցին, թե մեռած է, քարշ տվեցին, գրված է, քաղաքի դարպասներից դուրս շպրտեցին նրան, ու որպես մեռած համարեցին, բայց գրված է, եղբայրները հավաքվեցին նրա շուրջը, չգիտեմ աղոթեցին, ինչ արեցին, բայց երբ որ հավաքվեցին, գրված է, Պողոսը վեր կացավ, ու նորից մտավ քաղաք ու նորից ասեց, «Փրկությունը միայն Հիսուս Քրիստոսի շնորհով է»։ Եվ այդ պատերազմը սկսվեց ընդարձակվել, ու ամբողջ այդ փոքրիկ եկեղեցին հրեաների կողմից անընդհատ հալածվում էր, նրանք ասում էին, «Ոչ, դուք պիտի թլփատվեք, պիտի օրենքը պահեք, պիտի շաբաթը պահեք, պիտի տաճար գնաք, դեռ զոհեր պիտի անեք, արյուն պիտի թափեք, գար, աղավնի պիտի մորթեք, որ ձեր մեղքերը ներվի»։ Իսկ այս եկեղեցին ասում էր, «Չէ, Պողոսը մեզ սովորեցրել է, որ այդ ամենը Քրիստոսի մեջ մեզ տրված է»։ Իսկ հիմա եկել են մարդիկ ու ասում են, «Չէ, այդ Պողոսը տենց այդքան մեկ վստահեցի», ու հիմա նա ասում է, «Միթե այդ բոլոր բաները ձեր մեջ իզուր եղան»։ Չէ՞ որ դուք վճարեցիք ավետարանի համար, հիմա այդ վճարը իզուր եք համարում ու դառնում եք նորից հին օրենքներին, թե սա մի արա, նա մի արա, սա պահի, որովհետև մենք հրեա ենք։ Միթե այդքան իրադարձությունները իզուր եղան ձեր կյանքի մեջ։ Եվ մենք սիրելներ ժամանակ առ ժամանակ պիտի կանգնենք ու հիշենք մենք ինչպես ենք փրկվել։ Մեզնից յուրաքանչյուրը փրկության պատմություն ունի, բայց այդ պատմության խորքում մի հանելուկ կա, մենք իրականում չգիտենք էլ ոնց ենք փրկվել։ Մի տեսակ Աստված մեզ շփոթացրեց ու մենք հավատացինք ու փրկվեցինք, հետո երբ որ փրկվեցինք, հասկացանք, որ գիրք է պիտի կարդամ, սկսեցինք գիրք կարդալ։ Կարա մեկը ասի, որ ես գիրքը մինչև վերջ կարդացի, 20 անգամ անգիր սովորեցի, եւ այլն, հետո փրկվեցի։ No. Մենք բոլորս փրկվեցինք, հետո հասկացանք, որ ինչ լա փրկված մարդը պիտի եկեղեցի գնա, հետո սկսեցինք գնալ եկեղեցի, հետո հասկացանք, որ եկեղեցի գնալով պիտի քույրերիս ու եղբայրներիս ծառայեմ, հետո պիտի ներեմ, հետո պիտի սիրեմ, հետո նրանց կարիքներին մասնակից լինեմ, հետո սա անեմ, հետո նա անեմ, բայց հետո, եթե ուշադիր չլինեն, Գաղատացից եկեղեցու պես կկախարդվենք ու կիմանանք, որ իմ քրիստոնյությունը հենց դա է, ես քրիստոնյա եմ, որովհետև գնում եմ եկեղեցի, գիրք եմ կարդում, տալիս եմ, սիրում եմ, ներում եմ, ու ամբողջ ավետարանը նորից փչանում է։ Դուք սկսեցիք հոգով, հիմի ուզում եք մարմնով ավարտել, դուք անմիտ եք, Գաղատացիներ, մեկ լինի հիմար, ձեր ուղեղը, ձեր հոգևոր գիտելիքները, որ ես ձեզ ցանել եմ, մի հատ հանեք նորից, մի հատ վերհիշեք, ինչպես եկաք Աստծուն, ու գնահատեք, որովհետև ավետարանը Աստծո պարգևն է ձրի հավատացողների համար, շնորհով ենք փրկված։
հավատքի ձեռքով։ Եվ հետո 5-րդ խոսքի մեջ ասում է, Արտաստված իր հոգին բաշխում է ձեզ, ձեր մեջ հրաշքներ է գործում նրա համար, որ օրենքը գործադրեցիք, թե որ քարոշչությանը հավատացիք։ Գաղատիա եկեղեցին հրաշքներ էր տեսել, հենց տեսել էին մեռած Պողոսը ոնց է ոտի կանգնում։ Տեսել էին իրանց մեջ ոնց է հրաշքներ լինում, մարդիկ աղոթքի պատասխաններ են լսում, եւ առաքյալն ասում է, դուք այդքան հրաշքը տեսել եք, արդյոք այս հրաշքները նրա համար են, որովհետեւ դուք լավ օրենքը պահում եք։ Չէ՞ որ այս ամեն ինչի փոխադրիչը հավատքն է, որովհետև հավատքով եղած աղոթքն է բժշկում հիվանդին, որովհետև հավատքով եղած խոսքն է, որ կատարվում է ու շինություն է բերում մարդու մեջ, որովհետև եթե մարգարեանում ենք, հավատքի չափով ենք մարգարեանում, ոչ թե գործերի չափով։ Եվ այդ ով ձեզ կախարդեցը, այդ ով այն հին բանսարկուն ու հին օձը Սատանան, այսօր էլ այս եկեղեցում ու քեզ փորձում է համոզել, որ դու դեռ արժանի չես։ Արժանի չես, որովհետև դե ոնց ամիսը մեկ հազիվ հասցնում ես եկեղեցի գաս, որ գալիս ես կեսն էլ քնում ես, այն մնացած արթուն մասի կեսն էլ չես հասկանում, հայերենից լավ չես, ու դրա համար դու արժանի չես, ու դու միշտ մտածում ես, որ ես դեռ հավատացյալ եմ, բայց ես հո չեմ հասնի, օրինակ, Փաստոր Արմանին, մյուսին, ով ձեզ խաբեց, անմիտ գաղատացիներ, միթե ինչ-որ բաներ անելով է, որ դուք արժանացաք ասովորդու շնորհին, չէ որ դա շնորհով ձեզ տրվեց։ Աստված իր հոգին բաշխում է, Աստված ձեր մեջ հրաշքներ է անում, ոչ թե որ դու 20 կետ օրենք եք պահել, այլ որովհետև հավատացել եք, որ Հիսուս Քրիստոսի վերքերով բժշկված ենք, եկավ բժշկությունը։ Հասկանում եք, նա մեր փոխարեն արեց այդ ամենը։ Մենք մանկությունից ենք դա կրում, խելոք մնա, տեղ կտանեմ, շորերդ մաքուր պահի, կանֆետ կառնեմ, մամային պապային ուրախացնես, Քրիսմասին քո երազած նվերը կստանաս, դպրոցում լավ սովորես, թրիպ կգնաս, ու այդ անվերջ վաստակելու ձգտումը մեր մեջ, ու անվերջ անարժան լինելու զգացողությունը մեր հետ գալու են մինչև մեր կյանքի վերջը։ Դրա համար մենք պիտի հիշենք Պողոսի խոսքերը, ու ասում է, հիշեք, ես գունավոր մատիտներով եմ Քրիստոսին նկարել, պայծառ գույներով նրա արածը, որ հասկանաք, որ մարդը իր գործերով չի արդարանում։ Նրանց հաջորդ պատճառաբանությունը վերջի խոսքն է, ասում է, մենք Աբրահամն ունենք, հայր Աբրահամը, եւ ասում են, լսեք, Աբրահամը հրեաների հայրն է, հրեա մարդկանց սկիզբն է, բայց ասում է, Աբրահամի կյանքին նայեք, ձեր սիրած Աբրահամի, նրան ու ով պարծենում եք, միթե Աբրահամը գործերով արդարացավ։ Չէ, Աստված Աբրահամին ասել էր, Աբրահամ, ես քո հետ գործ ունեմ, քեզ մեծ ազգ եմ շինելու, եւ դա ծննդոց գրքի մեջ է գրված, 18-րդ գլուխ, եթե չեմ սխալվում։ Եվ Աբրահամը դուրս է գալիս Աստծո առաջ, եւ Աստուն ասում է, դու ասում ես, որ ես օրհնված պիտի լինեմ, դու ինձ խոստանում ես, որ երկրի բոլոր ազգերը ինձանով օրհնվելու են, բայց ես որդի չունեմ, իմ տանս ծառա այդ Եղիազարը միակ մարդն է, որին իմ ժառանգությունը կգնա, ես ոնց եմ լինելու, ու ես արդեն 99 տարեկան եմ, կմեծանամ, հեսա կդառնամ 100 ու ավելի, ու իր մտքի մեջ ինքը մտածում է, որ երևի այս ճանապարհը կա, ու գրված է, Աստված նրան ասես, դուրս արի վրանիցդ, քո փոքր աշխարից դուրս արի, նայի երկինք, տես աստղերին, ես եմ քեզ ասում, Աբրահամ, ես եմ քեզ ասում, նա, որ ստեղծեց երկինք ու երկիրը, քեզ այս աստղերի չափ սերունդ եմ տալու, քեզնից ծնվածով, ինձնից ծնված, ինձնից չի կարող բան ծնվել, ես արդեն ծեր եմ։ Հետո Աբրահամն ասում է, բայց նա հավատաց Աստծուն, հավատաց, որ ոչ թե իր երիտասարդական եռանդը, ոչ թե իր ուժը, ոչ թե բնության օրենքը, կանոնը, ոչ մի բան մարդկային ստանդարտներով չէր համապատասխանում այս խոստման իրականացմանը, որովհետև Աբրահամը չէր համընկնում ոչ տարիքի առումով, ոչ կնոջ առումով, ոչ սերմի առումով, ամեն բանի համար ուշ էր, ու Աբրահամի համար հույս չկար, մի բան կար, Աստված էր ասել,
Ու Աբրահամն ամեն անգամ ուզում էր հասկանալ, բայց ո՞նց կլինի, չկար պատասխան։ Բայց գրված է նա հավատաց Աստծուն, որ խոստացել էր։ Ու ասեց, ես չգիտեմ ինչպես։ Սովորաբար դա չի լինում 99 տարեկան մարդկանց կյանքում։ Սովորաբար բժիշկներն ասում են, որ այս հարցը երբեք չի լուծվելու։ Իմ շրջապատի մարդիկ բոլորն ասում են, որ սա այլևս չի կարող լինել։ Բայց ես հավատում եմ քեզ։ Քո խոսքը արարել է երկինքը ու երկիրը, ու այդ քո խոսքը իմ մեջ կարարի կարողություն, եւ գրված է այն պահին, երբ որ Աբրահամը հավատաց, Աստված նրան համարեց արդար ու փոխեց նրա անունը, ու հետո եղավ մնացածը, ասու ամեն ասածը եղավ ճշմարիտ, եւ ասում է, հիշեք Աբրահամին, ոչ թե քո գործերով, քո սրբությունով, քո արդարությունով, այլ հավատալով, որ Հիսուսը վճարեց ամեն ինչ։ Փոխարենն ինձնից նա ոչինչ չի ուզում, նա ուզում է, որ ես իրեն սիրեմ ու իրա հետ քայլեմ։ Որտեվ եթե ես տարվեմ, իմ աչքերս միայն պահեմ Հիսուսի վրա, անհնար է, որ ես սխալ ապրեմ։ Բայց երբ որ ես աչքերս հեռացնում եմ նրանից, օրենքը գալիս ու ասում, այս բանը մի արասա շատ արանա, քիչ արա, գնա, արի, նստի ու մենք շփոթված էլ չգիտենք, էլ ինչ անենք, որ Աստծուն հաճելի լինենք։ Առաքյալն ասում է, չմոռանաք, Հիսուսին նայեք։ Եբրայցիս թղթի մեջ ասում է, նայենք Հիսուսին, մեր հավատքի հեղինակին ու կատարողին, ու միայն նրան նայենք, միայն քեզի նայեմ, ով Տեր, միայն քեզի նայեմ, ով Տեր, միայն հետևեմ քայլերիդ, Հիսուս, անեմ այն, ինչ քեզ է հաճելի ու վերջ։ Ու մեր փրկության հարցը լուծված է, Աստուն հաճելի լինելու հարցը լուծված է, ու մենք արդար ենք Աստծո առաջ, ու Աստված մեզ նայում ու ժպտում է, ասում են, ինչ դու քուժով չես կարող անել, ես քո փոխարեն արել եմ, որովհետև սիրել եմ քեզ, արի է։